Միացյալ Նահանգներու ժամանակավոր դեսպան Ժոզեֆ Ֆենինգթոնի հայերեն լեզվով մաղթանքը. Արգելի հայաստանցիներ, ամանորյա այս տոնին ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի ժողովրդին բարեկամության և այն նվիրման համար, որ շարունակաբար դրսևվում է Հայաստանի և Միացյալ Նահանգների կուրկ կապերն ամրապնդելու հարցում. Սա մի օր է, երբ մենք նշանավորում ենք այն ամենը, ինչ մեզ միավորում է որպես պետություններ, և տոնում ենք այն բազում հաջողությունները, որ Հայաստանի անկախացումից ի վեր համատեղ ունեցել են մեր երկու երկրների ժողովրդները. Սա նաև մի օր է, երբ մենք նայում ենք դեպի ապագան, դեպի ակնկալիքները և մարտահրավերները. Հայացք նետելով 2008 թվականը, ուզում եմ հավաստիացնել, որ Միացյալ Նահանգների աջակցությունը Հայաստանին, որ հասնում է շուրջ 2 միլիարդ դոլարի, կշարունակվի. Միացյալ Նահանգները պատրաստ է աջակցել Հայաստանին, թե կոր ժողովրդավարության հաստատման, թե կենցոնակ տնտեսության կայացման աշխատանքներում, որի պտուխները կվայելի երկրի ողջ բնակչությունը. Այս տարին Հայաստանին կարևոր հնարավորություն կընձերի ի ցույց տնել իր հավատարմությունը ժողովրդավարական ուղում, միջազգային չապանիշներին համապատասխանող նախագահական ընտրություններ անցկացնելու միջոցով։ Միացյալ Նահանգները պատրաստ է աջակցել այս կարևոր հարցում։ Այսօր ես ուզում եմ իմ խորը երախտագիտությունը հայտնել այն արտակարգ ջերմ ու հյուրընկալ վերաբերմունքի համար, որ հայ ժողովրդը ցուցաբերում է ինձ, ամերիկյան դեսպանության իմ գործընկերներին և Հայաստանում գտնվող ամերիկացիներին։ Մեզ համար պատիվ է ապրել և աշխատել Հայաստանում, մի երկրում, որ անկախացումից ի վեր շատ բաների է հասել և ապագայում նորանոր նվաճումների անսահմանապակ ներուժ ունի։ Գիտեմ, որ հայերը ամանորյա տոների մասին ասում են, ինչպես դիմավորես նոր տարին, այնպես էլ կանցնի ողջ տարիդ։ Այսպիսով, ամերիկյան ժողովրդի ու ոչ դեսպանության անունից ես հայ ժողովրդին մաղթում եմ ամանորյա բարձր տրամադրություն ու հաճելի ժամանց ընկերների և բարեկամների շրջապատում և հաջողություններ այն ամենում, ինչի ձեռնամուխ կլինեք առաջիկա տարում։ Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Շնորհակալություն։